Ծայրահեղություն է, ծայրահեղություն է։ Ասենք հոգևոր հյութերի մասին մի հատ շատ պատմություն։ Ես մի հատ շատ լավ ընկեր ունեմ, տիպիկ հյութ է։ Շատ արագ, պերֆեկցիոն, բիզնեսներ ա բացում, մի օր մի խանութ էստեղ, մի օր էս երկրում, մի օր էն երկրում, մի օր էս լինիան ա դնում, մի օր էն լինիան ա դնում, մի օր սրան ա սիրահարվում, մի օր նրան ա սիրահարվում, ու անում ա շատ արագ, անելիս չկա, երեկ չունում հատուցային։ Հա, մեկ էլ, ասենք մեկ էլ ասում ա, այսօր բանում եմ, Նյու Յորք։ Մոսկվայում եմ, էս ինչ տեղում, մեկ էլ կորում ա մի քանի օրով, մի օր մի տեղ եմ, մեկ էլ մի օր կգա սենց կասի։ Ես պիտի գամ յոգայի։ Ինչու՞։ Որովհետև պետք ա եկեղեցի, աղոթք, յոգա, հոգևոր բաներ։ Այսինքն մարդը գիշերը Ամստերդամում ա, առավոտյան էստեղ յոգայի ա գալիս։ Այնքան խառն ա, ինքը չի հասկանում, ինքը որտեղ ա։ Այ սենց կարող են լինել հյութերը, բայց էլի եմ ասում, հյութերը կարող են միանգամից դառնալ գի միայն մի, որովհետև իրանց ա տված դա, իրանց ա տված ուղիղ կպնել արարչական էներգիային, ուղիղ, ուղիղ, ուղիղ։